Bir meçhut. Kapının gortin. Vura breng. Motivunem daşık. Հայկական շոուբիզնի շատ արտիստների մոտ կարծես ավան դույն լինի երեխա ունենալուց հետո թույլ տալը դեմքը։ Փոխարենը բավարարվում են ոտիկներով, թաթիկներով կամ էլ օրինակ մեջքից են նկարում։ Շատերն անում են այն նպատակով, որպեսզի հայավարի ասած աչքով չտան։ Ոմանք էլ փորձում են ինտրիգը պահեն և այդպես իրենց էջում հավաքեն հետևորդներ։ Մերի մակարանն էլ բացառություն չէ։ Առաջնեկի ծնվելուց հետո Մերին դեռևս ցույց չէ տվել փոքրիկին, պարզաբանելա, որ ամուսինը թույլ չի տալիս։ Մենք երեք ներկայացրեցինք Մերի Մակարյանի ամուսնու եղբորը, և ինչն էր հետաքրքիր, որ վերջինս հրապարակել էր փոքրիկի լուսանկարը, և այն առանց որևէ սմայլիկի էր։ Մերին էլ մեկնաբանություն էր գրել՝ իմ փոքրիկ արքայատուստրը։ Այստեղից հետևություն և հարց. Մերի ամուսինը դեմ չէ այս հրապարակմանը, և ստացվում է եղբորը կարելի է իսկ Մերին ոչ։